Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում զրուցելու եմ քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մկրտչյան։ Պարոն Մկրտչյան, նախ ազգային ժողովի 9-րդ գումարման առաջին նստաշրջանը սկսվեց 3 եւ այսօր նիստեր են ընթանում, ազգային ժողովի նախագահ ընտրվեց։ Ընդհանուր առմամբ նախ եթե հետեւել եք այդ քաղաքական դիսկուսներին, եթե դրանք դիսկուս կարելի է անվանել եւ հարցադրումներին պարոն Ռուբինյանին ուղղված եւ ազգային ժողովի նոր բովանդակության մասին ինչ կարծիք ունեք, պարոն Մկրտչյան, ստացվելու է առաջիկա 5 տարում, ինչպես պարոն Ռուբինյանը ասաց, կառուցողական դաշտում, բարեկրթության դաշտում, քաղաքական օրակարգերի շուրջ զրույցներ վարել, թե այնուամենայնիվ ունենալու ենք այն իրավիճակը, ինչ նախկինում ունեցել ենք, եթե ոչ ավելի վատ, որովհետև երեկվա պատկերը մեղմ ասած այդքան էլ ոգեշնչող չէր։ Շնորհակալ եմ հրավերի համար, նախ շնորհավորում եմ պարոն Ռուբինյանին ազգային ժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ, բայց շնորհավորելուց անմիջապես հետո ստորակետը դնում ու անցնում եմ իմ հարցերին, ուղղված հենց նույն պարոն Ռուբինյանին, քաղաքացիական պայմանագրին, հենց կառուցողականության մասով։ Ես չեմ հասկանում։ Ես ինքս խորհրդարանական ընտրություններին ձայն եմ տվել քաղաքացիական պայմանագրին եւ կոչ եմ արել իմ մասով, իմ ընկերներին, հարազատներին, բարեկամներին, հայրենակիցներին, հետևորդներին եւս քվեարկել քաղաքացիական պայմանագրին։ Ես չեմ հասկանում կառուցողականություն մի շրջանակի հետ, որին ընդամենը 10-15-20 օր առաջ մեղադրում էր նույն քաղաքացիական պայմանագիրը ամենաբարձր մակարդակով, օրինակ շպիոնաժի մեջ։ Հիմա ինչ պիտի անի ես պարոն գործակալական ցանցի մաս լինելու մեղադրանք կար այնտեղ, թալանչիության մասին կար, օտարերկրյա նարատիվերը հայաստանյան քաղաքական օրակարգ բերելու մասին խոսք կար, մեղադրանքների ծանրությունը դուք հասկանում եք, ես ինչ եմ ասում, մի հատ թող իրենք էլ հետ գնան 20 օր, չեմ կարծում, որ այս 20 օրվա մեջ իրենց հետ ինչ-որ լուրջ վթարատեղի ունեցել, որ իրենց հիշողությունը կորցրել են, էլի մի հատ հետ գնացեք 20 օր, քարոզարշավային տրամաբանությունը, հայտարարությունները, հայտարարությունների ծանրությունը, հայտարարություն էլ կա, հայտարարություն էլ, սա քաղաքական հայտարարության շղարշով չես կարող պարուրել ու մատուցել։ Դա քաղաքական հայտարարություն, դա լուրջ մեղադրանք է հակառակ կողմին, այդ մեղադրանքները եղել են։ Ի վերջո տեսել ենք Վլադիմիր Պուտինի ուղիղ միջնորդությունը այս շրջանակի համար եւ որ նրանք մասնակցեն առնվազն ընտրություններին։ Այս համատեքստում ես կառուցողականությունը եւ կառուցողականության մասին խոսակցությունները մի բաժակ ջրում անտեղի փոթորիկ կամ օդում քամի եմ համարում եւ որևէ պարագայում նախ կառուցողական քննարկումներ եւ կառուցողական աշխատանք հնարավոր չէ, որովհետեւ կան բազմաթիվ պատճառներ, ես ինքս նշեցի իրենց ցիտելով, եւ երկրորդ եւ ամենակարևորը, կներեք տիկնայք եւ պարոնայք, այդտեղ արդեն բոլորին ա վերաբերվում։ Դուք լեգիտիմության լուրջ խնդրի հետ եք բախվել։ Զարթնեք։ Դուք լեգիտիմության լուրջ խնդիր ունեք։ Բոլորը այդ թվում բոլորը, ես որևէ պարագայում կասկածի տակ չեմ դնում, կրկնում եմ քաղաքացիական պայմանագրի ստացած բյուրեղյա քվեները։ Բայց եթե չլիներ փողը, ընտրական տուրիստների հանգամանքը, ընտրակաշառքի ինստիտուտի տյունինգ արված նոր մոդելը եւ դրա գործածումը, վստահաբար քաղաքացիական պայմանագիր այսօր կունենար սահմանադրական մեծամասնություն։ Այսինքն ընտրությունների ելքի վրա կոնկրետ փողը եւ այլ օրենքով արգելված միջոցները ազդեցություն են ունեցել եւ բոլորն ունեն լեգիտիմության հետ կապված խնդիր։ Ընդդիմության մասով այդ ընդդիմությունը ֆեյք է։ Չկա այդտեղ ընդդիմություն։ Ականջների տող արեք, չկա այդտեղ ընդդիմություն։ Անկախ նրանից ձեր առաջ ով է նստած այդ աթոռը ինչքան քեշ գումարա ծախսե, որ այդ աթոռին գա հասնի ու վեր ընկնի այդտեղ։ Դուք հաշվի առեք, որ դա ֆեյք ընդդիմություն է, իրական ընդդիմությունը դրսում է, իրական ընդդիմությունը հենց հիմա ձեր տաղավարում է, որ այդ հարցը բարձրաձայնում է, ու այս ճանապարհով դուք նախադեպ եք ուզում ստեղծել Հայաստանի Հանրապետությունում, Նիկոլ Փաշինյանը հանուն արդարության պետք է ասեմ, որ
Հայաստանի նորանկախ Հայաստանի պատմության մեջ միակ գործիչն է, որը հասել է ընտրակաշառքի ինստիտուտի գրեթե ամբողջապես արմատախիլ անելուն եւ իր կառավարման շրջանում վերջին ընտրությունները վկա հասել է մի իրավիճակի, որ ընտրակաշառքի ինստիտուտը կրկնում եմ տյունինգ արված մոդելով ներկայացել է հայ հանրությանը։ Ու սա խնդիր է։ Իսկ ինչ վերաբերում է որակին։ Դե կներեք էլի, դուք ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նյարդերի վրա հավելյալ չեմ ուզում ազդել։ Այդ որակը քննարկելով, որովհետև այդտեղ որակ չկա, ինչ որակ։ Ինչ որակի մասին է խոսքը։ Ասենք ազգային ժողովի նախագահի տեխնացուին հարցնել դու Թուրքիա գնալուց թուրք տեսել ես թե չէ, այս մակարդակի սա բիսեդկա էլ չի։ Սա բիսեդկա էլ չի իրականում։ Սա զրուցարան էլ չի, սա չգիտեմ ինչ է։ Այն առաջին նախագահը ասեր սա խենթանոց է։ Լուրջ եմ ասում։ Անկեղծ եմ ասում, ես չգիտեմ, ծիծաղես այս իրավիճակի վրա, նստես իրավիճակը վերլուծես, իրավիճակի վերլուծության արդյունքում ես առաջարկով եմ հանդես եկել։ Եվ հիմա էլ այդ առաջարկը պնդում եմ քաղաքասարակության ներկայացուցիչներին հատկապես։ Քաղաքական թոշակառուներին էլ հորդորում եմ ընդհանրապես process-ին մոտիկ չգալ։ Ինչ process-ի մասին։ Process, որը պետքա հասնի երկրում արտահերթ ընտրությունների իրականացման։ Այս խորհրդարանը պետքա ծրվի։ Սա պատիվ չի բերում մեզ։ Սա պատիվ չի բերում մեր ժողովրդին։ Դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում հարցումներ իրականացրել եք վերջին ազգային ժողովի առաջին նիստից հետո։ Հարցումներ իրականացրել եք, դուրս եք եկել ժողովրդի մեջ, հարցրել եք ժողովրդի կարծիք ազգային ժողովի վերաբերյալ։ Երեկվանից հետո առնում ասում։ Մարդկանց որ զուգարան գնալու ցանկություն է առաջանում ազգային ժողովի նիստը նայելուց։ Գուցե կոպիտ եմ արտահայտվում, բայց կներեք դանակը ասել է ոսկորին, երբ որ ես իբրև քաղաքացի նստում եմ հեռուստացույցի առաջ ազգային ժողովի նիստերն եմ բացում նայում ու տեսնում եմ այնտեղ ազգային ժողովի падգամավորի մանդատը քեշով առած շրջանակի, դա իմ մոտ զայրույթ է առաջացնում, զզվանք է առաջացնում, գարշելի մթնոլորտ է ստեղծում տարածքում, ու դա նորմալ է։ Պարոն Մկրտչյան, ասացիք, որ մենք ընդդիմություն չունենք այն շրջանակները, որոնք հայտնվել են խորհրդարանում, նրանց ընդդիմություն համարել պետք չէ, ըստ ձեզ եւ նաեւ ըստ շատ վերլուծաբանների դա Ռուսաստանի ընդդիմություն է։ Դա ընդդիմություն է, բայց fake ընդդիմություն է, մտածածին կարող ենք թույլ տալ նման ճոխություն եւս 5 տարի ունենալ fake ընդդիմություն, ունենալ այն նման որակի խորհրդարան, հատկապես այն դեպքում, երբ գիտեք, որքան կարեւոր մարտահրավերներ, խնդիրներ են ծառացած հիմա Հայաստանի Հանրապետության առջեւ գիտեք, խաղաղության գործընթացը ավարտին հասցնել, թրիփ գործընթաց։ Ես ես խնդրում եմ, այդ ձեր հարցի մեջ շատ փայլուն հարց եք ձևակերպում, հայոական մարտահրավերներ կան խնդիրներ, բայց մոռանում ենք, որ այդ մարտահրավերների գործիքները, այդ մարտահրավերների ինկուբատորները, եթե կուզեք, հենց այդ շրջանակն է, որը fake ընդդիմության դիրքն է, այդ fake ընդդիմությունն է, որը որ քեշով առել է եւ խորհրդարանում հիմա ներկայացված է։ Վլադիմիր Պուտինը Հայաստանի Հանրապետության խորհրդարանում ընդդիմություն է, ել ոնց ասեմ։ Իսկ այդ մարտահրավերները Հայաստանի Հանրապետության ուղղությամբ վերջին շրջանում գեներացնում է հենց Վլադիմիր Պուտինը։ Ժողովուրդ ջան, ել ոնց ասեմ։ Եվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հորդորում եմ, որ պատրաստ լինեն եւ քաղաքասարակության հետ շրջանակին պատրաստ եղեք եւ պատրաստ եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որպեսզի այս ամենը թույլ չտան։ Ես նորից եմ կրկնում, այդ մարտահրավերների դեմ պայքարելու համար պետքա լինի երկիրը սիրող ես, երկրին ծառայող ես, երկրին նվիրված ես, երկրի դարդով, ցավով տապակվող, ոչ թե ընտրություններին եկող, քվեարկող ու թքած ունեցող մի հատ շրջանակ։ Պիծերի Վասյան չի ես երկրի տերը կամ Գագոն։ Իսկ հիմա մենք բանն է, Պետերբուրգի Գագոյի ընտրությունն ենք ճաշակում, խորհրդարանում էլ ասում են, դե Պետերբուրգի Գագոյի ընտրության հետ պետք է հաշվի նստենք ու հետները կառուցողական լինենք։ Իա, իրոք կա սեր դասականը, լուրջ եք ասում։ Լուրջ եք ասում, պարոն Այկ։ Կներեք էլի դուք հասկացանք լավ։ Հասկացանք, որ կարելի է հարթել, փորձել, բայց հայտարարությունները ձեր հիշում եք։ Օտարերկրյա գործակալներ են, օտարերկրյա քաղաքացիներ են, քիթները խոթել են այլ երկրի դրդմամբ Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանք։
Սրանք դրսի շպիոն են։ Էլ ինչ ասես չասին։ Այսինքն ինչ ընտրությունից ընտրություն կարելի է գալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այսպես մի մատի վրա պատտեցնել, ընտրություններից հետո գնալ 5 տարի չաշխատող ընդդիմությանը քաղաքացու գրպանից վճարված հարկերի հաշվին բորրի նման պահել, աշխատավարձ տալ, ոչինչ չի եղել։ Ով է մեղավոր։ Ախ, այդ դատական համակարգը։ Ախ, այդ դատավորները, բա սահմանադրական մեծամասնություն չկա, դատական համակարգի հարցերը ով պետք է լուծի։ Եվս 5 տարի հիմա հարց եմ բարձրացնում, լավ, դուք գնացեք ձեր բանը, կառուցողականությունը խաղացեք իրենց հետ, լավ, ընդունենք մի հատ այդպիսի իրավիճակ։ Աստված ձեր հետ Հայաստանի Հանրապետության քաղաքացին 5 տարի հետո ամենավատագույն պարագայում կեթանտրության։ Ձեր գնահատականն էլ կտա, իրենցն էլ կտա։ Գնացեք կառուցողականություն խաղացեք։ Բայց դատական համակարգի հարցը ով պետք է լուծի։ Չունեք սահմանադրական մեծամասնություն։ Ես քարոզարշավի ընթացքում, երբ որ մոտեցա վարչապետին եւ դատական համակարգի այս այլանդակ գործելավոճի վերաբերյալ հարց ուղեցի եւ դատական համակարգի իբրև մահակ գործածվելու մասին բարձրաձայնեցի հանրային խոսքը լրացնելու համատեքստում, ասվեց, որ դատական համակարգի հարցերը կլուծենք, երբ որ մենք ունենանք սահմանադրական մեծամասնություն։ Հենց այդ օրվանից սկսած ես ավելի մեծ թափով լծվեցի այն գործի, որ քաղաքացիական պայմանագիրն ու վարչապետը ունենա սահմանադրական մեծամասնություն։ Զուգահեռաբար իրավապահների ուժը չէր պատում բոլորին բռնին, բռնում էին, ասենք 1000-ից մեկին ընտրակաշարք բաժանելուց։ Ընտրությունների համատեքստում սահմանադրական մեծամասնություն չունի ԿՊ-ն, բայց բաժանվել է հսկայական քանակի ընտրակաշարք։ Հիմա դատական համակարգի հարցը ով է լուծելու։ Հարց եմ բարձրացնում։ 5 տարի ես Հայաստանի Հանրապետության մյուս քաղաքացիները ստիպված ենք դատական համակարգի ես բեսպրեձելը հանդուրժելու։ Կարծում եմ ոչ։ Իսկ կներեք, արդյոք դատական համակարգը այդքան ազնիվ է ձեր պատկերացմամբ։ Այդ ոնց է ստացվում, որ Սամվել Կարապետյանը դատի է տալիս Հարություն Մկրտչյանին, դատը շահում է, եւ Սամվել Կարապետյանը դատի է տալիս Հայկ Կոնջորյանին, նույն համատեքստում արտահայտվելու համար Սամվել Կարապետյանը դատը պարտվում է։ Այդ ոնց է ստացվում, որ ինքնասառեցված տերտերը Հարություն Մկրտչյանին դատի է տալիս, դատը շահում է, ինքնասառեցված տերտերը քաղաքացիական պայմանագրի падգամավորներից մեկին դատի է տալիս, դատը չի շահում նույն համատեքստում։ Բացատրեք հասկանամ։ Հանրային խոսքը լրացնելու միտում ունի։ Դատական համակարգը մահակ է ոմանց ձեռքում, ում ձեռքում չգիտեմ։ Սա էլ պետք է պարզվի, բայց որ մահակա փաստ է։ Հանրային խոսքն են փորձում լրացնել, չի ստացվելու։ Իմ պարագայում չի ստացվելու։ Մյուսների պարագայում դա ոմանց դեպքում գուցե ստացվի։ Ես հենց սա եմ բարձրաձայնել։ Հիմա ասում են դե այդանք կառուցողականություն խաղանք։ Ես հուսով եմ Կալուգացու թիմի հետ։ Այդանք կառուցողականություն խաղանք Քոչարյանի որդի Լևոն Քոչարյանի հետ։ Ձեռ եք առնում մեզ։ Լուրջ եմ ասում, ձեռ եք առնում։ Ամենայն լրջությամբ եմ ասում։ Ինչ կառուցողականությունից եք խոսում։ Ես հուսով եմ կներեք, այդ շրջանակը դուք չեք տեսել ոնց է համացանցում on-line տիրույթում ամիսներ առաջ ձեր վերաբերյալ արտահայտվել։ Այս ինչ իրավիճակ, թույլ տվեք արտահայտվեմ, էլի։ Ինչ իրավիճակի ենք հասել, որ հայ սակրավորների մահը տենչացող Էդգար Ֆերդինանդովիչ Ղազարյանը կամ Ղազարյանը ավելի ճիշտ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում զոհված զինծառայողների, բոլոր ժամանակներում զոհված զինծառայողների անունն է շոշափում 1 րոպե լռություն հայտարարելու իրավունք է իրան վերապահում 1 րոպե չէ 10 րոպե պետք է հարգվի հարցը դրանում չի այո պետք է հարգվի նրանց հիշատակը բայց ինչ իրավիճակ է այդ մարդը ամիսներ առաջ չէր էլի ասում հայ սակրավորները երազում են պայթենականների վրա հետ չգան դրանց դագաղները բերեն բայց դուք չեմ հասկանում լավ հիշողություններդ այդքան կարճ է YouTube-ի դեմի մեյմունությունները չեք հիշում դրա YouTube-ի դիմացի մեյմունությունները չեք հիշում բոլորիդ վերաբերյալ ով եղել է Պետրոս Ղազարյանի հյուրը օրինակ Հիշողություններդ կարճ է հիշեցնեմ դե գնացեք կառուցողականություն խաղացեք ինչ ասեմ գնահատականը ժողովուրդը կտա այնպես որ
Ամենայն անկեղծությամբ ես սպասում եմ եւ ակնկալում եմ քաղաքացիական պայմանագրում եղած իմ ընկերներին, գաղափարակից ընկերներին, որոնց հետ գաղափարական հենքի վրա ընկերությունա ձևավորվել, որ այս հարցը այսպես չեն թողի։ Քաղաքականությունը ո բան չի։ Հայտարարությունները կշիռ պետք է ունենան։ Ես վարչապետի հայտարարություններին շատ լուրջ եմ մոտենում։ Եվ եթե վարչապետն ասել է, որ այս մարդկանց շրջանում միջին վիճակագրական գործակալներ են, այդ մարդը մի բան գիտի։ Ու հիմա, երբ որ պարզվում է, որ այդ գործակալները փողի եւ ընտրական տուրիստների ու մյուս հանգամանքների գործադրման խորհրդարանում են հայտնվել, սա խնդիր է։ Սա ազգային անվտանգության համար խնդիր է։ Խնդիր չի, օրինակ, պաշտոն ստացած որևէ պաշտոնյայի համար, հատկապես երբ որ դա իր կյանքի առաջին պաշտոնն է։ Դա ձեռքբերում է իր համար։ Ինքը դողում է դրա վրա։ Ինքը կարող է այլ կարծիք արտահայտի, բայց իմ նման անկաշկանդ մարդու համար խնդիր չի դա բարձրաձայնելը։ Եվ ես լուրջ եմ ընդունել նաև վարչապետի այն հայտարարությունը, որ պատերազմի եռագլուխ կուսակցությունը պետք է քաղաքական առումով գլխատվի, քաղաքական առումով չոքացվի եւ դրա այդ համատեքստում ես հասկացել եմ, օրինակ պետք է կիրառվի Մոլդովայի օրինակը։ Նախ արդարություն ու արդարադատություն պետք է իրականացվի երկրում եւ Մոլդովայի օրինակով այն քաղաքական ուժերը, որոնք որ արտաքին ուժերի ձեռքին խամաճիկ են դարձել քո երկրի ներսում, պետք է ուղղակի նրանց ականջից իրավապահ համակարգը եւ ինստիտուտները պետական թղթով բռնեն եւ քաղաքական դաշտից դուրս շպրտեն։ Այլ տարբերակ չկա, ես դա եմ հասկացել։ Ու իմ կարծիքով քաղաքացիական պայմանագիրը շատ կարճ ժամանակ ունի այդ խնդիրը լուծելու, հակառակ պարագայում հիշեցում, նախազգուշացում, բարեկամական խորհուրդ, ով ոնց կուզի թող ընդունի, իր խնդիրն է։ Պարոն Մկրտչյան, բայց Երևանի ընտրությունները, մայրաքաղաք Երևանի ընտրությունները ընդամենը 2 տարի անց են։ Եվ հետևությունները թողնում եմ իրենց։ Քանից հիշեցիք Վլադիմիր Պուտինին, պարոն Մկրտչյան, նախ հասկանանք, թե ինչու թեև ընտրությունները անցել են 2 ամիս ընտրություններից, բայց չի դադարում այն սանկցիաները, որոնք կիրառվում էր ԵԱՏՄ շրջանակներում, բայց իրականում Ռուսաստանի կողմից եւ Պուտին-Փաշինյան հեռախոսազրույցը այսպես հույս էր ներշնչում, որ որոշակիորեն կմեղմվեն հարաբերությունները, լուծումներ կգտնենք, լուծումներ կստանան այդ հարցերը, բայց մենք տեսնում ենք, որ իրավիճակը հակառակը գնալով ավելի է սրվում, ռուսական կողմը կարծես թե այդ ռազմավարությունն է իր համար ընտրել, որոշ ընդդիմադիր պատգամավորներ հիշեցնում են, որ շուտով մոտենալու է ձմեռը, գազի գներ, խոսում են տրիգերներից, հեղափոխությունից, ինչին են սպասում նաև ընդդիմադիրները այսին։ Էլի եկանք այդ նույն խնդրին, ես նորից եմ ասում։ Վլադիմիր Պուտինը Հայաստանի Հանրապետության խորհրդարանում է։ Չուչելը կարող են տնգել ընդել։ Պաշտոնապես ասում եմ, չուչելը Վլադիմիր Պուտինի կարող են այնտեղ տնգել։ Ձևավորել խրամատ, քանի որ հիմա տնտեսական պատերազմ է մեր դիմաց գնում, դե այդպես առանձնացված գոտի Պուտինի համար։ Շատ պատկերավոր եմ ներկայացնում, որպեսզի հասկանանք լրջությունը։ Ռուսաստանի Դաշնությունը սահմանել էր իր համար պլան մաքսիմում վերցնել իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում իր գրպանային տեխնացուների միջոցով։ Դա չստացվեց։ Պլան մինիմումը իրականացված է խորհրդարանի ընդդիմադիր հատվածի համար նախատեսված աթոռները Պուտինի տակ են։ Պուտինի տակ է։ Հիմա շարունակվում է այդ ամեն ինչը։ Բայց այդ խոսակցությունները շարունակվում է, տնտեսական պատերազմը շարունակվում է, չի ճանաչում Հայաստանի Հանրապետության իշխանությունը ըստ երևույթին, որովհետև շնորհավորել, բայց զանգել, շփվել, սա նշանակում է, սա տիպիկ ռուսական, եթե կուզեք անգամ այդ ընդդիմադիրները վայ որ շատ են սիրում, թուրքական քաղաքականության ու դիվանագիտությանը բնորոշ բան է, էլի։ Զանգում է, խոսում է, շփվում է, բայց թիկունքից դանակով հարվածում է։ Զանգում խոսում շփվում է, բայց հայ գյուղ մթերք արտադրողն ու արտահանողը խնդրի առաջ է կանգնած։ Զանգում խոսում շփվում է, բայց չի շնորհավորում։ Զանգում խոսում շփվում է, բայց տեղական խամաճիկները այստեղ հայտարարում են, որ այ գազի գին կա, այ դիմացելը տեսեք ձմեռ կա, տրիգեր է լինելու, մենք այս խորհրդարանի աթոռներն օգտագործելու ենք, դուրս ենք գալու, դուրս ենք անելու։ Այս ականը, այն ողջ հարցազրույցի հենց մեխը դա է, այս սա ական է։ Սա ականա ռումբա։
Մի օր պայթել է, Ականի հետ կարող ես կառուցողական, նրբորեն, մասնագիտորեն մոտենալ ականին, ականը բացազատել, ականազերծել, հեռացնել։ Հիմա այդ աշխատանքը պետք է արվի։ Եթե կառուցողականությունը այդ նկատի ունեն, խնդիր չկա, թող փակագծերը, ճակերտները բացեն, անեն, բայց եթե կառուցողականություն նկատի ունեն 5 տարի շարունակ աշխատել, հավաստիացնում եմ ձեզ Անդրանիկ Թևանյանների նման որևէ մեկի իհարկե անմեղության կանխավարկածը չխախտենք այստեղ, բայց համենայն դեպս այդպիսի մեղադրանք հնարավոր է հնչեցվի, հնարավոր է այդպիսի զանցանքի գնան յուրաքանչյուր է այնտեղ, որովհետև արտաքին միջամտությունը քոր ուիր չենք ոչ մեկս եղել է։ Պուտինն անձամբ Փաշինյանի առաջ միջնորդել է։ Հիմա այ հենց այդ ամենակարևոր մեղին եկեք գանք, հա։ Եկեք իշխանության աչքերով նայենք ամենաբարձր մակարդակով, հա։ Թողնենք ազգային ժողովին եւ падգամավորներին։ Այնտեղ ուրիշ կինո է։ Ամենաբարձր դիտանկյունից եթե խնդրին մոտենանք, ինչ է ստացվում։ Վլադիմիր Պուտինը միջնորդեց, թույլ տվեցինք։ Մասամբ իհարկե մասնակի, բայց թույլ տվեցինք, ովքեր խնդիր չունեին մեր օրենսդրության հետ մասնակցեցին։ Ինչ եղավ, փող բաժանեցին, որին հնարավոր էր բռնեցինք, որին հնարավոր չէր, դե չբռնեցինք։ Արդյունքն ինչ եղավ, եկան խորհրդարանական ընդդիմության աթոռները զավթեցին, վերցրեցին, գրավեցին, առան, ոնց կուզեք ասեք։ Հետո ինչ եղավ, տնտեսական պատերազմ հայտարարվեց մեր դեմ։ Ռուսաստանի Դաշնությունն անգամ չշնորհավորեց։ Հիմա խնդիրն ինչու՞մ է Պուտինի գրպանային տեխնացուներին Մոլդովայի օրինակով քաղաքական դաշտից դուրս շպրտելու հարցում։ Ինչ խնդիր կա այստեղ։ Որն է խնդիրը։ Կարող է օրինակ ստացվի այնպես, որ ողջամիտ միտք առաջանա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ, որ օրինակ Սամվել Կարապետյան քաղաքական գործին ծնեց Վլադիմիր Պուտինը, իսկ օրվա իշխանությունը սնեց, աճեցրեց եւ իր համար ընդդիմություն կերտեց։ Կարող է այդպիսի միտք առաջանա։ Եթե կառուցողական աշխատելու եք 5 տարի շարունակ, սրանք այստեղից Պուտինի տեղը կամ Կոպերկինի տեղը ձեր վրա մատ են թափտալու, մեր ժողովրդի վրա մատ են թափտալու, որ այս աշունը կգա 6 ամիս հետո կգա վատա լինելու, խելոք պահեք ձեզ, գնացեք Պուտինի մոտ, գնացեք բանակցեք, դե օքեյ, այդ ստացվում է մի մեծ պրոյեկտ ա եղել, որի նետված այսպես բաները Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կերել են, հավատացել են, բայց ես այդ մտքին չեմ, ես չեմ հավատում, ես հավատում եմ, որ Նիկոլ Փաշինյանը իր արտահայտած քարոզարշավի ընթացքում արտահայտած մտքերը, ծրագրերը, գործողությունները, որ հնչեցրել է, պետք է իրականություն դարձնի։ Ու այո, այն ինչ որ իր մոտ մի անգամ ստացվել է, վստահ եմ երկրորդ անգամ էլ է ստացվելու։ Խոսքը ընտրակաշարքի ինստիտուտի արմատախիլ անելն է ու վերջնականորեն է դա իր մոտ ստացվելու։ Ես վստահ եմ։ Հիմա այդ խարանը նրա վրա է, նրա ուսերին է, նրա իշխանության վրա է, այդ պիտակը, այդ չգիտեմ ոնց էլ ասեմ, դա պիտակ է։ Այս իշխանության կողմից կազմակերպված ընտրություններում ակնհայտ է, որ փողը ունեցել է նշանակություն եւ ազդեցություն ընտրությունների ելքի վրա։ Էլ չեմ խոսում Պուտինի միջնորդությունը, դա էլ դնենք մի կողմ, ասենք լավ, երկրի շահերի համար պետք էր բանակցել, չգիտեմ, ինչ որ հարցեր լուծել, հաշվի առնելով, որ դիմացը դիկտատոր է։ Հələ միտեղ, կներեք, այս խնդիր է։ Ու եթե սա չեն տեսնում իրենք, սա պայթյուն է առաջացնելու երկրի ներսում։ Քաղաքական, սոցիալական, համաժողովրդական, երբ որ խորհրդարանը չի ներկայացնում քո ժողովրդին, սա խնդիր է 2018 թվականին այդ խնդրի առաջ մենք տեսել ենք, չէ՞, ինչ խորհրդարանը չի ներկայացել։ Հետո ինչ որ խորհրդարանական ընդդիմությունը չի ներկայացնում ժողովրդին։ Հետո ինչ։ Ընդդիմադիր մյուս հատվածի ձայները, ինչի մյուս հատվածի։ Ինչի Սամվել Կարապետյանին ընտրողների ձայները տեղ են հասել։ Կամ Ռոբերտ Քոչարյանին ընտրող որևէ մեկ այս ընտրությունների արդյունքից գոհ չի։ Այս մարդիկ փող են բաժանել, գոհ չեն, որ այդ փողը մաքսիմալ արդյունք չի տվել, հակած շալվար են տվել, փող են տվել, չգիտեմ, ձմերուկ են տվել, պարտք են փագել, ավտոյի խփած մատոր են սարքել, վարսավիրին լավ ինստրումենտ են առել։ Ես ինչ ասես արել են այս ընթացքում։ Արդյունքի չեն հասել կամ քիչ արդյունքի են հասել,
Իշխանությունն էլ իր պետությունը առհասարակ, լավ իշխանությունն էլ չասենք, չտիրաժ բան չանենք, քաղաքացիական պայմանագրին թիրախ չդարձնենք, պետությունը առհասարակ իր ինստիտուտներով ձախողվել է։ Եթե անգամ չի էլ ձախողվել, գոնե քաշը չի հերիքել ամբողջապես այդ մեխանիզմի այդ մեքենայի դեմ պայքարելու։ Հակակոռուպցիոն կոմիտեն փառք ու պատիվ այդ տղեկին, միջև այսօր աշխատում են։ Հակակոռուպցիոն կոմիտեն միջև այսօր ձայնագրություններ է հրապարակում։ Չենք լսում։ Բոլորս աչքներս փակում ենք, ականջներս փակում ենք, մենք ոչ մի բան չենք տեսել, չենք լսել։ Էսա, հա, ворթեգրած մարտավարությունը։ 2 օրվա ազգային ժողովի նիստերը նայելուց հետո իմ մոտ այսպիսի տպավորություն է։ Չէ, պարոն Մկրտչյան, բայց մեկ փաստ էլ կա, որի հետ պետք է հաշվի նստել, կապ չունի, դա էլ է խնդիր իսկապես, որ մարդը մտածում է, որ իր քվեն պիտի վաճառի եւ դա անում է գումարի դիմաց, բայց դա խնդիր չի, դա հանցագործություն է։ Դա հանցագործություն է, այո, բայց 340,000 մարդ գնացել եւ ձայն է տվել այս ուժին։ Հիմա այս ուժը կարող է ընդունելի չլինել, ընկալելի չլինել, մեզ համար էլի չներեղություն, եկեք Այդ ընտրազանգվածը ներեղություն։ Ոնց է եկել։ 300,000 ադրբեջանցիների ստով կներեք հաջորդ ընտրություններին էլ հնարավոր է հայտնվի ուժ, որը բռնաբարության սպառնալիքով ընտրվի։ Պետք է նորմալ համարենք։ Չներեղություն էլի, դա նորմալ է։ Նորմալ չի ասում։ Նորմալ չի, չէ, գործիքակազմը նախ նորմալ չի եղել։ Սուտ, թշնամական օրակարգից վերցված թեզեր, որ ներազգային բախումներ կարող է առաջացնի, ընդհուպ կարող է հայ-ադրբեջանական պատերազմ բորբոքի։ Թեզերն ինքնին վտանգավոր են եղել հենց Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության տեսանկյունից։ Հաջորդը փող, հակած շալվար էլի ասեմ, ձմերուկ, չգիտեմ, ինստրումենտ, ես իմ խփած մատոր սարքել, չգիտեմ, լավ անուշ ապերներ խառնել, ճնշում գործադրել, դրսի հայերի վրա ճնշում գործադրել, բերել, նորմալ է։ Ու դուք ասում եք 340, չէ, ես ասում եմ, այդ եթե դա եղել է, իսկ դա եղել է համակարգային, իսկ դա համակարգային բնույթ է կրել։ Եթե դա լիներ տեղային, որևէ գյուղում, որևէ մի հետաքրքիր կյանքով եւ անցյալով ապրած մի երիտասարդ կամ ալեհեր ծերունի, եթե որոշեր, օրինակ Սամվել Կարապետյանի համար ճնշում գործադրել իր գյուղի 19-20 տարեկան երիտասարդի վրա, դա կասենք դե լավ այդ գյուղում ինչ որ ներանձնային հարաբերությունների վրա հիմնված տեղային բնույթ կրող բան է։ Համակարգային է եղել։ Համատարած բնույթ է կրել։ 340,000 չէ, 750,000 կարող է լինել։ Այդ նույն տրամաբանությամբ, որ 750,000 լիներ եւ իշխանություն վերցնեին, պետքա գայինք, մենք այստեղ նստեինք, վերլուծեինք, ոնց ստացվեց 700։ Չեմ կարծում, որ այդ հնարավորությունը կունենայինք։ Այդ հնարավորությունը դեռ հարց է կունենայինք, բայց եթե անգամ ունենայինք, պիտի նստեինք ու քննարկեինք, բայց ոնց ստացվեց, որ 750,000 դե բա քվեարկել են։ Կներեք, այդ նույն տրամաբանությամբ Հանրապետական կուսակցությանն էլ 2017 թվականի ընտրություններին քվեարկեցին։ Քանի տոկոս էր։ Սերժն ասում էր, ինչքան ուզենք, այնքան կխփենք։ Քվեարկել էին, չէ՞, ոնց էին քվեարկել։ 5,000 դրամ կաշառքով, մուրաբով, տուկի թելով, անասնակերով, ոնց պատահի ձեներ առել, ասֆալտով, ասֆալտ փռող գյադեկով։ Դա լուծում չի։ Պարոն Մկրտչյան, ես հենց դա ուզում եմ հասկանալ մեղը։ Լեգիտիմության բացակայություն։ Ես ուզում եմ նաև հասկանալ։ Եթե ժողովրդավարական պետությունների մեջ լեգիտիմության առհասարակ խնդիր կա, լեգիտիմությունը ժողովրդավարական պետությունների մեջ իմունիտետ է։ Գլյուկոզա է։ Ոնց ասեմ էլ։ Չկա լեգիտիմություն, չկա պետություն, պետությունը թիրախավորված է, պետությունը թույլ է, պետությունը խոցելի է։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը այսօր Հայաստանի Հանրապետությունը, քանի որ նաև խորհրդարանական պետություն է, Հայաստանի Հանրապետությունը այսօր խոցելի է։ Հայաստանի Հանրապետությունը, եթե կուզեք, խոցված է։ Հայաստանի Հանրապետությունը այս բանի խոցված է։ Հիմա նորմալ է։ Եթե նորմալ է, օքեյ, գնացինք առաջ։ Բայց ես կարծում եմ, որ նորմալ չի։ Ես կարծում եմ, որ հենց քաղաքացիական պայմանագիրը պետք է նախաձեռնի քաղաքական դաշտը առողջացնելու գործընթացը։ Շատ էին ասում, մենք ինչ անենք, մենք ոնց անենք։ Շատ է, չէ՞, հնչել այդ հարցը, հենց իմ կողմից։ Քաղաքական դաշտը առողջացրեք։ Ասում էին, բա մենք ինչ անենք։
Դե հասկացանք, դուք ոչինչ, եթե դուք ոչինչ չեք անում, դրսից կեղտոտ ռուբլիներն են անում։ Ինչ եք առաջարկում։ Առաջարկը ո՞րն է։ Պարոն Մկրտչյան, Ֆինանսավորման աղբյուրներ չարեն շրջանակները, որոնք հետաքրքրված են քաղաքական process-ներով։ Ֆինանսավորման արտաքին աղբյուրներ չարեն, նախադեպը դա է մեզ ասում։ Իրավապահ մարմիններ, կառույցներ, ինստիտուտներ, պատասխանեք։ Էս ի՞նչ նախադեպ եք ստեղծում։ Քաղաքականությամբ հետաքրքրված մարդը, այսինքն կարող է արտաքին ինչ-որ ֆինանսավորման աղբյուրներ փնտրել, բերել գործի դնել, քեշով մարդկանց առնել, ոտնահարել մարդկանց ամենայն նուրբ լարերն ու իրավունքներն ու չգիտեմ ամեն ինչը, առևտրի առարկա դարձնել, մարդկանց թրաֆիկինգով զբաղվել, գալ աթոռներ առնել ազգային ժողովում, երկրի թիվի 1 ամբիոնում, որ քաղաքական իրադարձությունների վրա ազդեցություն ունենա։ Բա պետությունը դրա համար է, պետությունը հենց ինքը իրանով դրա համար է, որ զտի, որ թույլ չտա նմանատիպ մետաստազներին բացահայտի վիրահատական միջամտությամբ դուրս շպրտի process-ներից։ Թերացել է պետությունը, գոնե մեջքին գնեն, հիմա ընդունեն, որ թերացել են։ Թող ընդունեն, ես նորից եմ կրկնում, եթե չլիներ գործադրված միջոցները, քաղաքացիական պայմանագիր այսօր վստահաբար կունենար սահմանադրական մեծամասնություն։ Վատ բան եմ ասում։ Մեծամասնություն կունենայիք, մեզ կազատեիք դատական համակարգի հետ բեսպրեձելից, խաղաղության օրակարգը ավելի պինդ եւ ամուր առաջ կտանեիք, խորհրդարանում էլ գոնե 1-2 առողջ նորմալ ուժ կհայտնվեր, որ այս ժողովրդի նյարդերի վրա չէր ազդի, չէր կանգնի ձեզ ասել, որ դուք Թուրքիա գնացել եք, թուրք տեսել եք։ Պարոն Մկրտչյան, հենց այդ թեզերի մասին եմ ուզում խոսենք, որովհետև տեսեք, հիմա մենք պարբերաբար խոսում ենք իհարկե կոռուպցիան, կաշառքը, ֆինանսը մեծ դեր են ունեցել, բայց թեզեր են շրջանառվել, որոնք միջև հիմա մարդիկ այդ թեզերը պտտում են, անգամ ընտրություններից հետո, որ կամ Ռուսաստան կամ Թուրքիա որքան էլ այդ մասին ուղիղ չի խոսվել։ Այդ թեզերը մեկ օրվա չի, 100-ամյակների թեզա դա։ Ասում են, սա ինքնության պայքար է, հարձակվել են եկեղեցու վրա, հայոց հայրապետին էին պաշտպանում, իդեպ դա երեք անում էին նաև խորհրդարանում։ Այսինքն ներողություն էլի, լավ, մի հատ շատ կարևոր թեմա էլի բացեցիք, որ պետք է խոսել։ Թե բա ազգային ժողովի առաջին նիստին ամենայն հայոց կաթողիկոսը չի մասնակցում։ Չգիտեք, որ ամենայն հայոց կաթողիկոս չկա այս պահին։ Բայց երեք գնացել էին օրհնություն։ Կտրիչ Ներսյանն եք համարում ամենայն հայոց կաթողիկոս։ Դնեիք ուսերներիդ բերեիք։ Դնեիք ուսներիդ, գրկեիք, պատնեշ, մատնեշ, պատ, դուր, փշերեիք, ջարդեիք, բերեիք։ Այո, խոսալով չի 5 տարի շարունակ դուք խոսում եք իշխանությունը փոխելուց։ Մի ամիս առաջ խոսում եք 300,000 ադրբեջանցիների ասպատակելուց, ավտոբուսներով, պիկապներով, չգիտեմ ինչերով էին գալի, հերով, թերով։ Հիմա խոսում եք թե բա կաթողիկոսը sense, կաթողիկոս ինչը բերիք, բա բերեիք, դուք բերեիք։ Ես որ ասում եմ, այս ընտրությունների արդյունքից գոհ չեմ ոչ մեկ, առաջին հերթին նաև նկատի ունեմ ընտրողներին։ Այդ թվում նաև այդ 370,000 ընտրողին, վստահեցնում եմ ձեզ, այդ 370,000 ընտրողի կեսը, 340 թող լինի, կեսը, մի քիչ էս կողմ, մի քիչ են կողմ, քանի որ մեջը փող ու բան ա եղել, 340,000-ի կեսը վստահեցնում եմ ձեզ, զզված է, հիասթափված է, կոտրված է, այդ մարդկանց սպասումներն էլ չէ գետնով են տրվել։ Այսինքն եթե նույն շանսը տան նրանց։ Այսինքն կներեք, որ այդ մարդիկ ներողություն, եթե իրենց թվում է, որ իրենց ընտրողը չգիտեմ, որևէ արոտավայրում խոտով է սնվում ու չի հասկանում ոչինչ, իրենք չարաչար սխալվում են։ Իրենց ընտրողներն էլ են, չէ, հասկանում, որ այս ինչ թեզեր էր, ինչ 300,000 ադրբեջանցի։ Լավ, սաղս ապրում ենք, չէ, իրենց ընտրողն էլ այստեղ ապրում, մենք էլ ենք ապրում, կողքի ենք ապրում։ Առանձին միջոցառումների ժամանակ մի սեղան ենք երբեմն նստում։ Մեկս մեկին հարցնում ենք, չէ, 300,000 ադրբեջանցիները որտեղ են։ Ուր են։ Կարող է այս առիթի ժամանակ մի տեղից դուրս գան, բան։ Տեսնում ենք, չէ, որ դա սուտ է եղել։ Կամ հաջորդ 5 օրից լինելու է վարչապետ, բա ինչի չեղավ։ Բա ինչի չեղավ։ Պետք չի, չէ, այդպես մեծ խոսալ։ Ինչի չեղավ։ Կամ ձեր նպատակը ո՞րն է, այդ նպատակների մեջ էլ չէ խորանում են, որովհետև իրենց ընտրողն էլ էս երկրում ապրում է, երեխա է մեծացնում, ծնող ունի, ապագայա կապում։ Այն եթե իհարկե պիցերցի գագոն չի, էլի, որ եկել էր ընտրել իր գունը թողեր էթար, որ սաղ տոշնի լիներ։ Իրանց բանով։
Եթե այդ շրջանակից չի այստեղ ապրող, այդ մարդն էլ էս երկրում ապրում է, երեխա է մեծացնում, ծնող ունի, ապագա է կապում, ուզում այս երկիրը զարգանա, վստահաբար ինքը ես երկիրը սիրում է ու հասկանում է, որ այս մարդիկ կապ չունեն այս երկրի հետ։ Առհասարակ մեր հետ ոնց որ բացարձակ կապ չունեն։ Դրա համար եմ ասում, այս ամեն ինչի հետ հաշտ լինել, սա նշանակում է այս ամեն ինչը լեգիտիմացնել։ Իսկ սա լեգիտիմացնում է ցավոք սրտի գործող իշխանությունը։ Պարմակցության լուծումը ես խորհրդարանական իշխանության խորհրդարանական թևի ներկայացուցիչներին խնդրում եմ եղբայրաբար, ընկերաբար, բարեկամաբար, իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ով ոնց կուզի, թող տենց էլ ընդունի։ Մի գնացեք այս ճանապարհով։ Մի գնացեք այս ճանապարհով եւ ձեր նախանշած սկզբունքները պահեք։ Մի քանի թիրախային կետեր նշեցի, որ խնդիր է։ Սահմանադրության հարցը իրենց համար տրիգեր եք ուզում ասեի, թե որն է տրիգեր։ Սահմանադրության հարցը իրենց համար տրիգեր է, մեր համար կենսական նշանակություն ունեցող հարց։ Պատերազմի լինել չլինելիության անգամ հարց, եթե կուզեք, նորություն է։ Խենք ուզում իրար խափենք։ Չգիտենք, որ դա այդպես է։ Լինել չլինելու, պատերազմի լինել չլինելու հարց է, բայց այս մարդկանց համար, այդ շրջանակի համար տրիգեր է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տնտեսական կայունությունը, տնտեսական բարգավաճումը մեզ համար կենսական նշանակություն ունեցող հարց է, իրենց համար տրիգեր է, որ Պուտինը ընդուց վինտիլները փակի, Հայաստանի Հանրապետության քաղաքացին այստեղ սովի մատնվի, դուրս գա իշխանության դեմ կամ պետության դեմ։ Հիմա այս շրջանակի այդ լուրջ է կառուցողական գնալը, կառուցողականություն փնտրելը։ Փնտրեք։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան։ Հիշեցնեմ, որ զրուցակիցս քաղաքագետ Հարություն Մկրտչյանն էր, կհանդիպենք։